Բարի լույս ժողովուրդ ջան, ուսով եմ լավ եք, աշխատանքային վերջին օրն է և հանգստյան օրեր են առջևում, բայց յուրաքանչյուր օր, որ աշխատանք են գնում, պետք է լավ անցկացնենք և արդյունավետ անցկացնենք. Ինչի մասին էի ուզում խոսել, վերջին շրջանում մենք շատ նամակներ ենք ստանում, որում ուսանողներ, բուհեր խնդրում են, որպեսի թույլ տանք, որ ուսանողները, ինչպես ասած, երրորդ լիկվիդ ունենան։ Ինչ է խնդիրը? Խնդիրը հետևյալն է, որ ուսանողը բուհում ունենում է 3 փորձ քննություն հանձնելու, և այդ 3 փորձը սպառելուց հետո հայցում է ուրեմն նախարարի թույլտվությունը եւս 1 փորձ ունենալու։ Այսինքն պատկերացնում եք, չէ՞, ուսանողը գնում է մի քննության, չի ստանում, այսպես ասած, լիկվիդ են գնում, հետո երկրորդ փորձից է ձախողում, հետո երրորդ փորձից է ձախողում, եւ հիմա դիմում են, և ավանդաբար այսպես դիմել են նախարարություն, որպեսի թույլ տան երրորդ լիկվիդը ունենալու, այսինքն 4-րդ փորձը ունենալու։ Այս վերջին օրերին նաև ուսանողներն ինձ մոտեցել, ծնողներ են մոտեցել, և ես ամեն անգամ ասել եմ, որ ըստ էության այս վիճակը անթույլատրելի, ըստ էության դուրս է գալիս, որ մենք 4 փորձ ենք տալիս ուսանողին մի քննություն հանձնելու։ Դուք պատկերացնում եք, չէ՞, ինչ վիճակ է։ Այսինքն ուսանողը 3 անգամ փորձում է քննություն հանձնել, չի ստանում։ Սովորական երկրներում նման շատ փորձեր էլ չկան, էլ չեմ ասում, որ եւս 1 փորձ նախարարությունների կողմից։ Եվ ծնողներ են գալիս, ասում են, այ, որ թույլ տաք, մեր երեխան շատ լավ սովորող է և նա կարդարացնի ձեր, մեր հույսերը և այլն։ Ժորջան, դա պետք է արդարացնել են 3 փորձերից, որոնք կանարհասարակ բուհերն էլ այստեղ և ուսանողական խորտները ժամանակին պետք է բոլորին պարզաբանեն, որ հարգելիներս, չսովորելու համար չի կարելի այսպես հայցել եւս 1 խրախուսում, եւ փոխանակ բուհերը էլ այլևս մեզ չդիմեն այդ հարցերով, որ եւս 1 հնարավորություն տվեք, նայեք ինչ այսպես ասած տրյուկ են անում, վերցնում են, որ իրենք դուրս չթողնեն այդ ուսանողներին այլևս բուհերից, ուղարկում են նամակ նախարարություն, և երբ որ նախարարությունը ասում է, որ արդյոք մենք պետք է աջակցենք չսովորելուն, իսկ սա չսովորել է 4 փորձ մեկ քննության, նշանակում է, որ աջակցություն չկա, և ասում է, որ նախարարը չցանկացավ, որպեսզի դուք այլևս շարունակեք ձեր ուսումը համալսարանում։ Դա այդպես չէ, նախարարը կարող է և նախարարությունը կարող է և այդ փորձ չտալ, և մենք նախորդ տարի օրինակ բժշկական համալսարանում կցագրված ուսանողների հետ կապված խնդիրներ ունեինք, բարդություններ կար, բայց մենք դա լուծեցինք, հիմա նախարարությունը շատ հաստատակամ է, որ ուրեմն չի կարելի աջակցել չսովորելուն։ Հիմա ես հասկանում եմ, որ որոշ ուսանողների չի պարզաբանվել, որ 4-րդ փորձ չի կարող լինել, որ որոշ ուսանողները չի ասվել, որ նախարարությունը եւ կարող է թույլ չտալ ուսանողներին 4-րդ փորձ ունենալ, և այսպես ասում են,
ուսանողներին, որ այ նախարարություն չցանկացա, որ դուք այլևս շարունակեք ձեր ուսումը, եւ նախարարությունը այնպես է անում, որ դուք գնաք բանակ ծառայելու։ Նախ այդ բանակով վախեցնելը ինձ համար անհասկանալի է։ Ես ուսանողական խորհրդներին էլ եմ կոչ անում, որ այսուհետ, երբ որ ուսանողը ընդունվում է բուհ, նրան շատ հստակ նրա իրավունքներն ու պարտականությունները բացատրեն, որպեսի ուսանողը այսպիսի փաստի առաջ չկանգնի, չգան կանգնեն նախարարության առջև եւ ասեն, որ դուք պարտավոր եք մեզ չորրորդ փորձ տալ։ Էլի երբ որ ասում եմ չորրորդ փորձը, այսպես լուրջ խնդիրներ են առաջանում, եւ ասում են, որ այ մենք մի հատ գնացինք, տապալվեցինք, երկրորդը, երրորդը, խնդրում եք չորրորդը նույնպես տվեք։ Հիմա մենք շատ հաստատակամ ենք, որ նայեք, գրում են, որ պետական համասամ ձեր դեմ են տրամադրում երեխաներին, հատուկ չեն նշանակում, այդ էլ կքննարկենք։ Ես գիտեմ, որ նման փորձեր արվում են, ասելու, որ նախարարությունն է ձեզ դուրս թողում, ոհես դա այդպես չէ։ Հիմա մենք շատ հաստատակամ ենք, որ այսուհետ որևէ նման խրախուսում չի կարող լինել, եւ մենք հիմա ուրեմն կուսումնասիրենք նաեւ այն դիմումները, որոնք կան, գուցե ամենավերջին հնարավորությունը լինի, բայց ես վստահ չեմ, որովհետեւ պետք է մի շարք կարգավորումներ նաեւ ուսումնասիրենք։ Եվ այսուհետ, սիրելի ուսանողներ, խնդրում եմ, երբ որ գնում եք քննություններ հանձնելու, ձեր մտքում ունեցեք, որ նախարարությունը, որը նաև ուրեմն չի խրախուսում դա, չի տալու այդ հնարավորությունը, 3 փորձը քննություն հանձնելու պետք է բավարար լինի առարկան ստանալու համար, այլապես ուրեմն պետք է դա առարկան նորից անցնել եւ կրկնել կուրսը։ Այսքանը մենք այսօր կքննարկենք, ուրեմն որոշումը կկայացնենք, բայց ձեզ կրկին ուզում եմ ասել, որ այստեղ պատասխանատվությունը նախարարության չի կարող լինել, որովհետև նախարարությունը չի կարող աջակցել չսովորելուն, եւ բուհերին կոչ եմ անում, հորդորում եմ, որ ուսանողներին ճիշտ տեղեկություն տալ, նրանց բացատրել, որ նրանք ունեն ընդհանրապես լիկվիդացիոն 2 հնարավորություն, այսինքն նիևս իրենց քննության հետ 3 փորձ, եւ նախարարությունը պարտավոր չէ նրանց տալ այդ հնարավորությունը, եւ այսուհետ հորդորում եմ բուհերին այլևս որևէ նման միջնորդություն չներկայացնել նախարարությանը, ուրեմն 4-րդ հնարավորությունը տալու 3 անգամը լիարժեք, 3 որոշ դեպքերում նույնիսկ 3 անգամն է շատ, լիարժեք հնարավորություն է ուրեմն քննությունները հանձնելու համար։ Սիրելի ուսանողներ, ես էլ ձեզ խնդրում եմ, որպեսզի ապատեղեկատվության չտրվեք, իմանաք ձեր իրավունքներն ու պարտականությունները, եւ ուրեմն առաջնորդվել են կարգերով, որոնք գոյություն ունեն։ Դուք կունենաք այսուհետ, եւ նախարարությունը հաստատակամ է չի խրախուսելու 3-րդ լիկվիդները, այսպես ասած, կամ 4-րդ փորձը։ Շնորհակալություն ուշադրության համար, եղեք տեղեկացված ուսանողական խորհուրդներ, խնդրում եմ ձեզ ուսանողներին պատշաճ կերպով ուրեմն բացատրել, թե ինչ հնարավորություն ունեն նրանք բուհերում, եւ քանի քննության հնարավորություն ունեն։ Շնորհակալություն, մինչև նոր հանդիպում։